Meg, se chcete si vydat dinero, z Valveri, je to až až hinto. Je se i ten svoj plan, vidíte tyto projekty, je to je nové vydance Valveru. Boč to chcete hlavat, jste v Karlinku, hážu hodcům nejí, hážte u Arvelievas, vám, čož, Grande Shahel Divide. Argila watch highest money carving to Kumer, which is very carving to Kumer. Ila Tavakanaka was minus Muhammad Amenajas. Or Ila Tavakanaka Stavile, yet Muhammad Asanaka Sinchekari. Cannibal Argila shot. Հեշտ ճանաչվող ու հեշտ հասանելի դրություն է, այսինքն ինքը բնավորում է մարդու կողքին, ինքը հեշտ ճանաչելի է, մի կողմից է, մյուս կողմից ինքը ոնցով բանը, ոնցով խորհրդանիշ էր մի կարևոր բաների, հա, ասենք մամաները երեխաներին արագիլով են խաղում, թե ձեզ արագիլ հավերի եղան, ապա իրեն հնարավոր էր օգտագործել ունեցած ամբողջ Հայաստանով մենք կարողանում ենք իրա մոնիտորինգը կատարեին ու ներառելով տեղի բնակիչներին ու ստանային լայնածավալ տվյալներ, որոնց հետ հետո արդեն կարելի էր աշխատել։ Եվ այդ պատճառով մենք մոնիտորինգը սկսեցինք, հիմնական գաղափարը նա էր, որ տեսնենք առաջին, տեսնենք մենք իրեն կարող ենք որպես ինդիկատորային տեսակ օգտագործել թե չէ։ Ու երկրորդը արդեն տեսնել, թե եթե այո, ապա ինչպես է էկոհամակարգը, էկոհամակարգի փոփոխությունները ազդում սպիտակ առաքինների վրա։ Մենք ունեինք բավականին մեծ թիմ, որոնք ուրեմն դաշտային աշխատողներից էին բաղկացած, մենք ունեինք բավականին ուժեղ համալիցիկ մասը, GIS-ի մասնագետները, և ստատիստիկայի և մոդելինգի մասը, որը անում էինք Հելմորցի համալսարանի հետ, Հելմորցի ինստիտուտի հետ միասին։ Մենք ինչ արեցինք, մենք բոլոր արագիլների բները համարակալեցինք և մցրեցինք մեր տվյալների բազային։ Ամեն դիպունը ստացավ իր համարը։ Եվ հետո տեղի բնակիչների հետ աշխատելով իրենց բաժանում այսպիսի օրացույց, որտեղ որ իրենք կարողանում էին լրացնելին, հա, օրացույցին ոչ են կարել, երբ է սկսե ձհավերել, երբ են տեսե առաջի ծակերին, քանի այդ ծակե ունեցե, քան եթե ծակենք է պնից, ինչը հաճախ լինում է թուր ծակերը պնից ունենում, ապա քանի ծակեր երբ եղ առաջ։ Ինչ հարցերի էինք ուզում պատասխանել, սա մենք մեր հարցերի շարունը ավելի մեծ է, բայց ես ուզում ենք կենտրոնանալ այս երկու հարցերի վրա։ Որն առաջինը այդ բնադրման հաջողությունը, որը նշանակում է բների, ծակերի թիվը բնում, հա, միջին բնադրման հաջողությունը, ինքը ինչ-որ կապումի, ասենք կերակրման վայրի դիստանցիայի հետ, այսպես իրանք բնադրում գյուղում ցյուների վրա ու կա ինչ-որ ջրաճաճային միջավայր, որ է ինչ-որ մի տարածության վրա գտնվում է, հա, հեռավորության վրա։ Այս հեռավորությունից կապում է իրանց բնադրման հաջողությունը, թե որ այս հիպոթեզի ուրեմն կենսաբանական իմաստը հետևյալն է, ինչքան դիստանցիան մեծ, ապա ուրեմն իրենք ավելի շատ էներգիա են ծախսում բնակալու վրա և համապատասխանաբար համաէներգիա ամժամանակ և համապատասխանաբար քիչ կեր են հասցնում ծակերին, որովհետև պետք է համլրացուցիչ էներգիա իրենք կարողանան լրացնել, այսինքն իրանց համար էլ ավելի շատ կեր պետք է, ամեն ժամանակի մեջ իրենք դժվարության պետք տեղավորում։ Երկրորդ հիպոթեզը, ուրեմն, այսինքն մենք վերցրեցինք մի քանի այլ ինտերվալներ, 500 մետր, ուրեմն դիստանցիա 1000 մետր, 1500 և 2000, և երկրորդ հարցը, քանի որ արագիլները հիմնականում բնադրվում են արարատյան դաշտում, իսկ արարատյան դաշտը մենք
ամենայն դեպս լսել եմ, որ ինքը ավտոտված է տարբեր գործոններով, կլինի դա բայոն օրգանական պեստիցիդներ, թե կլինի դա ծանր մետաղներ, ամենայն դեպս այդ ավտոտվածության մասին մենք բաղակին լսել ենք. Եվ կա ինչ-որ ազդեցություն, ուրեմն այդ ավտոտվածության արգանների վրա, թե ոչ. Այստեղ կենսաբանական իմաստը հետևյալ է, ուրեմն քան որ արագիլները գտնվում են ոնց որ կերակրային շղթայի ներեւում, հա, ապա եթե ճրաճային միջավայրում կա ինչ-որ ավտոտիչ, այդ ավտոտիչը կուտակվում է քիչ-քիչ, ասենք անողնաշարավորների մեջ, հետո հաջորդ օղակի մեջ, որը հանդիսանում է ընդհանուր գորտերը կանցիկները, և ի վերջո հասնում է արագիլները, եւ գնալով այդ կուտակումը շատանում է։ Ուրեմն ցամաքային համակարգերի համար արագիլի համար չէ, բայց ուրիշ կրշնատեսակի համար։ Ցամաքային համակարգերի համար հայտնաբերել էին, որ տարբերությունը կոնցենտրացիայի հողում կամ ջրում եւ այդ գիշատիչի մեջ կարող է լինի 200 անգամ ավել։ Եվ եթե այո, ապա նույն լոգիկան աշխատում է մարդու համար, որովհետև այդ նույն ջրաճաճային միջավայրում կոնցենտները, որոնց որ բռնում են ու մարդիկ հետո գնում ու ուտում են, կամ հենց տեղի բնակիչները իրենք իրենց համար են այդ ձկներին բռնում, հա, եթե այո, ապա մարդկանց մոտ է նույն խնդիրը կարող է հեշտությամբ առաջանալ։ Ուրեմն մենք ինչ տվյալներ ունենք, մենք վերցնում ենք բույնը, հա, ամեն մեր տվյալը, ոնց որ մեր տվյալների ստրական, ինքը ինչի՞ էր պատկացել։ Որ մենք ունենք բույնը, մենք ունենք որոշակի, ուրեմն, պրոպորցիա իր ջրաճաճային միջավայրի բուֆերի շրջանակներում, հա, և մենք ունենք, ասենք, բանը, ջրաճաճային միջավայրի տիպերը, որոնք, ոչ միայն ջրաճաճային միջավայրի տիպերը, որոնց որ մենք տալիս ենք թվային նշանակություն, այսինքն ինչքան հաջող են իրենք սնվում ենթադրենք դաշտերի վրա, գետում կամ ճահճուտներում։ Եվ համապատասխան դրան, ուրեմն մենք չափում ենք դիստանցիան, ու արդեն համատում ենք դիստանցիան մինչև այս բանը բնադրման հաջողության հետ, դիստանցիան մինչև մյուս հավիտատը բնադրման հաջողության հետ և այլ։ Մյուս գործոնը, որը որ մենք տարել ենք, դա իրենց հնարավոր ուրեմն մրցակցությունը, այսինքն ինչքան է իրենց խտությունը, և համապատասխանաբար այդ խտությունը ինքը ազդեցություն ունի բնադրման հաջողության վրա, թե ոչ։ Պետք է նշել, որ ընդհանուր տենդենսը Հայաստանում արագիլների մոտ դա աճ էր։ Հա, եւ մինչեւ այսօր էլ իրանք դանդաղ, բայց աճում են։ Ուրեմն, եթե 2005 թվականին իրենց միջին բնադրման հաջողությունը, այսինքն քանի ազգ մի բնից է թվը, հա, 2-ին մոտ էր, ապա ուրեմն 2007-ին եւ հետո ինքը սկսեց մոտենալ արդեն 4-ին, 3.5-ից էր, հետո 4-ը չի ասել, բայց 3.7 է, 3.8 է, այսինքն բավականին շատացել է։ Եվ այդ ուրեմն այդ պարագայում շատ էր հետաքրքրում 2006 թիվը, որովհետեւ 2006 թվականին մենք ունեցանք շատ մեծ մահացություն կասարմայի։ Դրա համար մեզ հետաքրքիր էր, թե ինչ կատարվեց այդ ժամանակ։ Ուրեմն մեր երկար բարակ տանջանքների, վիճակագրական տանջանքների ընթացքում մենք հայտնաբերեցինք այսպիսի հետաքրքիր բաներ, որ ուրեմն իրենց բնադրման հաջողությունը միանշանակ կապված է դիստանցիայից, ուրեմն բնից մինչև ախտոտված տարածքը, որ մենք չգիտեինք, որ տարածքը ախտոտված է, մենք սկզբից այդ կորելացիան գտանք և հետո չապեցինք տարածքում ախտոտվածությունը և գտանք այնտեղ ՏՏՏ-ի և իր ուրեմն պրայսվոտումների բարձր կոնցենտրացիան։
հաջորդ ուրեմն եւ դա մենք կոնկրետ երկու գրուն կարողացանք անենք, որովհետեւ DDT-ի եւ ընդհանրապես քլորորգանական պեստիցիդների անալիզները, քիմիական անալիզները բավականին թանկարժեք էին, մենք չենք կարող ամբողջ ոնց որ բանով տարածքով անել։ Սակայն այս երկու գյուղում, որտեղ որ բնատրման հաջողությունը ընկել է 2006 թվականին, մենք այս սա նկատեցինք։ Ինչի 2006 թվականը։ Ուրեմն մենք երբ որ խոսում ենք տեղեկատվությունների հետ, մենք այսպես մի բան փաստացինք, որ իսկ պետք է ասեմ, որ DDT-ն այն ժամանակ արդեն արգելված էր Հայաստանում։ Բայց նախ մարդիկ ունեն իրաց մտքներ, հա, շարունակում են օտարը, բայց նույնի սա չի պատճառը։ DDT-ն, քանի որ դուք կորորտի եք, ինքը շատ կայուն նյութ է, հա, ինքը անցնում է հողի ներքևի շերտերը։ Բայց երբ որ ուրեմն իրիգացիան ջրումը, հա, իրականացվում է լրիվ տարածքը բանանելով նավադնիայով, ոնց է նավադնիան ասում։ Չէ, այդ նավադնիան չի։ Ֆլադինգով էլի, այսինքն իրենք ամբողջովին ջրով ծածկում են այդ տարածքը։ Ուրեմն ջուրը հանդիսանում է այդ կանալը, որով որ DDT-ն սկսում է բարձրանալ հողի վերևի շերտերը եւ նորից մտնում է շրջանառության մեջ։ Այսինքն նորից անցնում է միջատների մեջ կամ բորդերի մեջ եւ այլն։ Հաջորդ ուրեմն օրինաչափությունը, որը որ մենք հայտնաբերեցինք, ուրեմն մենք ինչ գտանք, որ 2005-ի ծագերը իրենք կախված չէին թե միջավայրից, թե ուրեմն մրցակցությունից, ուրեմն հաջորդ չափեցինք այս բոլորը եւ հայտնաբերեցինք, որ ուրեմն 2006 թվականի ծագերի թիվը ինքը կտրուկ կապված է ուրեմն միջավայրի խարակտերիստիկաներից։ Մասնավորապես ուրեմն մենք գտանք, որ 2006 թվականի ծագերի թիվը ինքը շատ խիստ կապված է մինիմալ դիստանցիայի հետ, միջև կերակային միջավայրը։ Այսինքն այդ մինիմալ դիստանցիան ինչ է նշանակում, այս հատվածը։ Մենք հայտնաբերեցինք, որ ուրեմն գնալով, երբ որ դիստանցիան շատանում է տարօրինակ միջեր, ուրեմն 0 թվով ծագերը, 0 ծագերով իրենք քչանում են։ Չնայած պետք է հակառակը լիներ։ Հակառակ բույսով է դերդինը։ Իսկ ասած մաքսիմալ թվով ֆլեջլինգների ծագերի ծագերով քները դրանց քանակությունը շատանում է։ Եվ այստեղ բանն է, այստեղ մենք ասած մի ոնց որ եզրակացության ենք, ավելի շուտ ոնց որ ռաբոջի հիպոթեզա է։ Կա այդպիսի կենտանի Հարավային Ամերիկան, կոչվում է տապիր։ Տապիրը իր ոնց որ էկոլոգիական նիշան գտնում է հետևյալ կերպով։ Ինքը որպեսի մրցակցությունից զուսապի ուտում է տարբեր տնավոր բույսեր, բայց ինքը չի կենտրոնանում մի բույսի վրա ու այդ մի բույսից շատ ուտում, այդպիսով թույնը իր օրգանիզմի մեջ շատացնելու, հա, հակառակը ինքը սենց բան է արել, մի երկու տերև սրանից կերավ, մի երեք տերև մյուսից, եւ դրանով ինքը ոնց որ չի դիմավորվում եւ կարողանում է մրցակցությունից զուսապի։ Մենք ենթադրում ենք, որ այստեղ նույն պրինցիպն է գործել։ Այսինքն այն առաջինները, ովքեր գտնվում էին հենց կերակրման միջավայրի կողքին եւ ավելի շատ էին օգտագործում այդ միջավայրը, իրենք ավելի շատ էին պեստիցիդները ստանում, քան նրանք, ովքեր որ հեռու էին գտնվում եւ դրա պատճառով իրենք տարբեր տեղեր էին սեղմում։
որովհետև այն մասերը արդեն զբաղված են լինում, հա, մոտիկ բնակավայրերը։ Հա, մենք ցավոք չենք կարողացել ամբողջ միջավայրը, ուրեմն, անալիզներ անել եւ հստակ հասկանալ, որ չէ, դες բանը, այ այստեղ ինքը թունավորված է, իսկ այստեղ ինքը թունավորված չի։ Բայց որոշակի անալիզիկ քիմիկական անալիզիկ տվյալներ կան, ու հասկանալի է, որ այստեղ կան այդ աչաղները, որտեղ որ պեստիցիդները կուտակվել են ինչ որ պատճառներով։ Իսկ ասում են 0.0-ին, որ կան է, այդ նշանակնով, որ ինդուսում տեղելա, ինձ ձաղ չէ եկի, կամ ինդուսակ ես ապտեղ, որ այո, այո, Կամեն ծակերը սատկել։ Իսկ սատկելու պատճառները դե սենց է, հիմնականում ոնց է լինում։ Արագիլը, այստեղ հիմա բանը, մեր հայ ժողովուրդը, որ իմանա, որ արագիլը տենց թռչուն է, ինձ քարերով կխփի։ Արագիլը թույլ եկեք գիշարիչներին ասեմ, գիշարիչներին մոտ ոնց է, երբ որ լինում է երկու ծակ, մեկը ուժեղ, մյուսը թույլ, ուժեղ ծակը թույլին սպանում է, արագիլի մոտ ծակերի հետ այդ բանը չկա, բայց մայր արագիլը, որ ինձ տեսնում է, որ այդ ծակը թույլ է, ինձ վերջում չմոտում է, բայց թույլ։ Հա, ինչ որ մի այդ բան, որ շեն ինքը հասնում է, որ ծակը ունանում, չէ, կերը լավ չի վերցնում, կամ այն մյուսներից թույլ է, կամաց-կամաց ինձ թույլանում է, դա որ տեսնում է, որ այս բանի պետք չի վերցնում, շպրտում է դուրս։ Ու դա է միջայլոտ բան, մի քանի տեղ տեղի բնակիչները գիտեին, և այն ամենասկզբից, երբ որ մենք նոր սկսեցինք զբաղվել, իրենք մեզ ասում էին, հավատներս չէր տալիս, մինչև որ իրենք չհամոզվեցին այդ ամենը։ Մենք մենակ հասկանում ենք, այս բոլոր տվյալները մենակ 2007-ի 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 Բայց այ STP մոդելավորման վերաբերող անալիտիկ աշխատանք այն ժամանակվա տվյալների համար ենք կատարում։ Մի հատ հարցում եմ, բան։ Հիմա եթե ասում եք, որ շարունակում է, աճը շարունակում արագիլների, իսկ եթե ձկնաբուծարան դերևս կան, ու հիմա գալիս է, այսինքն այդ ցունավորիչները Չէ, ձկնաբուծարանների դին կապ չունի։ Ինքը ուրեմն կապ ունի դաշտերի հետ հիմնականում։ Երբ որ այդ դաշտերը, որպեսի որոք են դաշտերը, իրանք լրիվ ջրով պատում են, դա հիմնականում բան են անում, գերակրաբույսերի համար են անում, մենք դա նշատեցին անասոնի համար գերակրաբույսերը, որ աճեցնում են, լուցերնան, եսպարձեր է եղել, այ իրենց համար բան են անում, իրանք լրիվ զատապլուծ են անում, ջրով ծածում են, և դա է լինում վտանգավոր արագիլների ու երևի թե մարդկանց համար, որովհետև հետո այդ ջուրը տեղից գնում է նույն լիճը, հա, ու բան, դնավորում է լիճը և իր ապրողներին։ Ուղղակի այդ պրոցեսը, որ թույնը կուտակվում ավանի մեջ, այդ ավելի դանդաղ պրոցես չի, թե արագիլների մոտ կամ նյութ է ինքան ուժեղա, որ ինքը շատ արագ միանգամից ազդում է։ Բան է, ինքը ջրեցի, ու ինքը համիջապես Հա, եթե ինքը դուրս է գալու մտածում։ Բանը ինքը դանդաղ է սովորաբար։ Դե ի՞նչ է նախում, ինքը մի քանի սեզոն ընթացքում կարող է լինի։ Ինքն այդքան հասմա, որ կենթանին գարա սատկի։ Իսկ կար, կասեմ, որ ինքը իրան մաքրեցին դաշտերը։ Որ եթե իրան կարան, կասեմ, իրան մաքրում են։ Այդ արագիլները, իրան զոհաբերելով,
Ինստիտուտի հետ և Հելմհոլցի գիտնականները շատ մեզ օգնեցին։